Vou falar dele, não? Não. Olsam ilk firmanın kurucu Şad Şad Mahdi Mir Kasım'ın gücünü Kınadadığı O Akçıgı Çıkırma evini Darbına vurdu Patiyes dememed Gardıradı Dinet Boskeri nedamen için O Bunam Şad oynanlık veriyorum Oyna Dilem Akçıgı Kına Eştadarına Zara Mahdi Çempiyon Աղջի գրնաճիրում, իմ տա զանազան տատեսակ գործերին է, բայց չի գրնա, ուղայիս մուրջը հարված է երկատին, շատ մարդիկ նստած տանանցին հեռուսածուց առաջ ուղայի կննադատենքը չասնարով, չգիտակցելով, ու ես անմեղ ազնիվ գործը, մեր օգնես են ես, դասախոսը շատ լավ օրինակ բերավ, սա ուսենք պատերազմ է ու տղամարդիկ ստեղ չեն է, արգի ասված չեն է, ով պետք են է, եթե կրնանք մենք պետք օգնենք մեր հայրենիքին, մենք պետք ենենք, մենք պետք շարունակենք, մենք պետք ստեղ զարգործենք ու չարժ է, էլի որ մարդիկ պես տունը նստած խոսան կքննադատեն, ես համ ուսանող եմ, համ Մույնիս կարս եմ ես ամեն ինչիտ կենեմ, կհասնեմ, կենեմ, ու շատ ուրախում որնդրում եմ հեծ ես մասնակիտությունը, հեծ է դուրս պուկ ես մասնակիտությունը, կանի որ մեր բաժինը ազատ են, ինչ կսում, մտածենք կենենք են ինչով կուսենք, շատ դուրդուրդ է, երբ որ տակցն ես ու ուսլաս ինք ինչ որ պլասինի պես դու կրնաս իտան ենց է, հատաս ինչ որ դու ուզես ու նատը մի դաղշկի գործ ներձես, որով կրնատ սաղին դուրդրա, դուրից մի այլ գործ ես ներձվի, դորով հապարտանան մաղթից, Սկան եք ձեր ես սեմոր ավեր ծնկի թրկուտը դժվարություն էր հա, հա, կանի որ ծանցոր է, չես գրար ես նես կամ չի դեմ, դպոք միս կշուտ, ամին տեկում, չի դեմ, էդ է ձյա մար դժվարություն թեջը, ինձի դուր դուտա, իմ մասնակիրությունս, իմ ընդրազը, Իսկս պահին ինչ եք ստեղծագործում ես բային ես պատրաստելու եմ բուխարու ճաղամարդ հետաքրքիր իմ մտքիս գծածը իմ ստեղծագործածս որը բուխովն հետո հաստատ հավանություն կարժում է իսկ որն է ամենաբարդ աշխատանքից ես ինչ Հա սկսած նգարելուց, որ կմտածես դեսնական նգարել, որ չենի դուրի ձենի ուրալ, սաղի դուրկա դուրկա նաև չեզի գորդել, եթե գործը դուրկուկա չեզի նաև դուրկուկա հաստատ դիմացին է։ Հատը ժոլեսն է, ժոլեսն է կորդում է։ Չողտը նոր ես Հան ու ծարս հանում ես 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 տեղ ուշավորը։ Հավ ասեն։ Ես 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 ասեն։ Ես